Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցում հունիսի 14-ին Լուսավորչին աշխարհների գյուտի նախատոնակն էր։ Տոնից մեկ օր առաջ երեկոյան ժամերգության ընթացքում հավատացյալները գալիս են օրհնություն ստանալու և պատրաստվելու տոնին։ Արարողությունը եկեղեցու գավթում ամփոփանու տակ կատարվեց, քանի որ սրբի մասունքների մի մասը հենց այստեղ աստղաթև այս պահարանի մեջ է ամփոփված։ Գյուտն աշխարհացը հայոց առաջին հայրապետին նվիրված 3 տոներից վերջինն է։ Լուսավորիչն իր կյանքի վերջին տարիներն անցկացնում է ճգնակեցությամբ Սեպուհ լեռան Մանեի այրում։ Հենց այդտեղ էլ 326 թվականին վախճանվում է։ Նրա մարմինը գտնում են հովիվները, որոնք չճանաչելով մահացած կաթողիկոսին, մարմինը ծածկում են քարագույտի տակ։ Հետագայում Սուրբ Գրիգոր Լուսավորիչը տեսիլքով հայտնում է իր նշխարների տեղն աշակերտներից Գառնիկ Բասենցուն, որից հետո հայրապետի նշխարները տեղափոխվում և ամփոփվում են Թորդան գյուղում։ Ուխտավորները Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցուց շարժվեցին դեպի Խորվիրապ վանական համալիր։ Խաչվառներով հոգևոր երգեցողությամբ նրանք վանքից դուրս բերեցին Լուսավորչի կանթեղից վառված լույսն ու ժամը 23:30-ին բերեցին Մայր եկեղեցի։ Ճանապարհից գալի մասը ուխտավորները ոտքով անցան։ Խանդավառությունն եմ ուզում նշել մեր ժողովրդի, ովքեր պատուհաններից նայելով, տեստելով ինչ է կատարվում, հետաքրքրվելով, տեղեկանալով մեզ հետ միացան, եկան եկեղեցի և հիմա այս պահին մեզ հետ միասին կանգնած են ժամերգության։ Խորվիրապից բերվող լույսը հավատքի ամրության, անսասանության խորհուրդն ունի։ Գրիգոր Լուսավորիչ հայրապետին այդ աներեր հավատներ պահում տարիներ շարունակ։ Եվ ի վերջո այդ հավատի հաղթանակը դարձավ քրիստոնեության տարածումը հայոց աշխարհում։ Տաճար բերված ջահով Տեր Զենոն Քահանա Բարսեղյանը վառեց հայրապետի մասունքների վրա կախված կանթեղը, որը կոչվում է Լուսավորչի։ Ողջ գիշերը մարդիկ աղոթքներով ու երգեցողությամբ եկեղեցում անցկացրին։ Դա հսկման արարողություն է կոչվում։ Հսկմանը մասնակցում եմ առաջին անգամ, այն ինձ համար նոր զգացողություններ է առաջացնում և շատ հետաքրքիր, շատ աղոթական մի վիճակում եմ գտնվում։ Կոչս կլիներ այն, որ երիտասարդները ավելի շատ հաճախեն ու ավելի երիտասարդ տարիքում զգան հոգևոր ուժի զորությունը, որպեսզի իրենց հետագա կյանքը ավելի որոշակի առումով ճիշտ կառուցեն։ Լուսավորչի 13 տարվա չարչարանքները լույս եղան հայոց ազգի համար, ու այսօր էլ կարծես խորհրդանշական եղավ։ Գիշերով բերեցինք, մութ էր, ու այդ լույսը ճրագներով վառվում էր ու խորհրդանշում էր հենց այն, որ հայ ենք, քրիստոնյա ենք, Լուսավորչի 13 տարիների աղոթքները մեր հետ են։ Իսկ արդեն հունիսի 15-ին տոնական պատարագ մատուցվեց։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի նշխարներն իբրև սրբազան մասունքներ տարածվել են աշխարհով մեկ։ Դրանք բոլոր քրիստոնեական եկեղեցիների մեծագույն սրբություններն են։ Մեր եկեղեցում սրբի աճն է պահվում, այն եղել և մնում է հայրապետական աթոռի իշխանության պաշտոնական նշանակը, որը ողնվում է նաև սրբազան Մյուրոնը։ Մեզ համար հիմա ինքը բարեխոս է, ոչ միայն մեզ համար, այլ ամբողջ հայ ժողովրդի համար, բայց իր մասունքները մնայուն են, իր մասունքները, որ ամփոփված են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցու գավիթում, այսօր էլ իրենց օրհնությունն են բաշխում հայ ժողովրդին, պետք է համապատասխան վերաբերմունք ցուցաբերենք մշտապես մեր ամբողջ կյանքում, նրա շնորհներից պետք է ուղղակի օգտվել։ Տոնական պատարագից հետո հոգևորականներն արդեն ձևավորված ավանդույթի համաձայն այցելեցին Մարի Իզմիլյանի անվան մանկատուն և նոր Նորքի տուն ինտերնատ։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։ Հինգերորդ դարի Սուրբ Գևորգ եկեղեցին Թուրքիայի Մարդին քաղաքի հայ համայնքի հոգևոր օջախն է հանդիսացել շուրջ 15 տար։ Այժմ այն պատմական հուշարձան է Թուրքիայի տարածքում։ Գործել է մինչև 1915 թվականը, մինչև հայերի կողմից քաղաքը լքել է ասվածը Եվրոպանոստրա կազմակերպության պաշտոնական հաղորդագրության մեջ։ Շրջակա միջավայրի և մշակութային ժառանգության պահպանության Եվրոպանոստրա կոչվող ֆեդերացիան ցուցակագրում է Եվրոպա մայրցամաքում գտնվող այն արժեքավոր հուշարձանները, որոնք կործանման վտանգի տակ են։ Նաև աջակցում է այդ կոթողների պահպանման աշխատանքներին։ Թուրքիայի կողմից Եվրոպական կազմակերպությանը հայտ էր ներկայացվել Սուրբ Գևորգ եկեղեցին փրկելու նպատակով։ Հունիսի 16-ին հրապարակվեց առավել վտանգված հուշարձանների վերջնական ցանկը։ Մասնագետների հանձնախումբը 21 երկրի ներկայացրած 40 հայտերից ընտրել է 7-ը։ 7-նյակում է նաև Սուրբ Գևորգ հայկական եկեղեցին։
Վտանգված մշակութային կոթողներ են ընտրվել Ալբանիայից, Կիպրոսից, Ֆրանսիայից, Պորտուգալիայից, Իտալիայից և Ռումինիայից։ Ամռան վերջին Եվրոպանոստրայի փորձագետներից, ֆինանսական և տեխնիկական մասնագետներից բաղկացած թիմը կայցելի բոլոր 7 երկրներ, տեղում հետազոտություններ կատարելու և պատմամշակութային ընտրված կոթողները փրկելու ուղղությամբ տարբերակներ մշակելու համար։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Հունիսի 15-ին Սուրբ Գրիգոր Լուսավորչի Նշխարների Գյուտի տոնին թեմակալ առաջնորդ Վազգեն Եպիսկոպոս Միրզախանյանի գլխավորությամբ Շահումյանի Սուրբ Աստվածածին եկեղեցում վիրահայերը տոնական պատարագի են մասնակցել։ Հայաբնակ շրջաններ այցելելու և տեղի եկեղեցիներում հոգևոր մշակութային միջոցառումներ անցկացնելու նախաձեռնությունը վիրահայոց թեմում ավանդույթ է դարձել։ Կարոս խոսելիս սրբազանը նախանդրադարձել է օրվա խորհրդին, ապա հորդորել հավատարիմ լինել քրիստոնեական և ազգային ավանդույթների պահպանման գործին։ Տոնական այդ օրը ելույթ են ունեցել թեմի հայարտուն կենտրոնի անիպարային համույթն ու անհատ կատարողներ։ Բոլորը գնում են Երևան, ժողովրդական դիվանագիտական առաքելության և խաղաղության գավաթ նախաձեռնության։ Լատվիայի և Էստոնիայի ներկայացուցիչներ նորերս այցելել են Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Նրանց ընդունել է դիվանապետ Տեր Արշակ Եպիսկոպոս Խաչատրյանը։ Հանդիպմանը ներկա է եղել նաև Ռիգայի ու Տալինի հոգևոր հովիվ Տեր Խոսրով Քահանա Ստեփանյանը։ Այս կազմակերպությունների ղեկավարները ներկայացրել են իրենց առաքելության նպատակը՝ աշխարհի ուշադրությունը հրավիրել Հայաստանի մշակութային, պատմական և հոգևոր արժեքների վրա, բարեկամական ձեռք մեկնել հայ ժողովրդին։ Արշակ Սրբազանը փոխանցել է Գարեգին II-ի օրհնությունն ու գնահատանքը և հույս հայտնել, որ նախաձեռնությունը կնպաստի մարդկային հարաբերությունների մեջ խաղաղության և համերաշխության ամրապնդմանը։ Մայրաթորի դիվանապետը մեծապես կարևորել է եկեղեցու դերն իբրև խաղաղության քարոշչության ջահակիր։ Ղեկավարներ Կուբիցը և Կայդան շնորհակալություն հայտնելով զորակցության համար, Մայրաթոր Սուրբ Էջմիածնին են փոխանցել խաղաղության գավաթի հարթականդակը։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական տնօրինությամբ կատարվել են նոր նշանակումներ։ Արսեն Քահանասարոյանը ազատվելով բանակի առաջնորդությունում ստանձնած պարտականություններից ծառայության է կոչվել Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանում։ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցու հոգևոր սպասավոր Սևակ Քահանա Գաբրիելյանն իր ծառայությունը կշարունակի Միացյալ Նահանգների հայոց արևելյան թեմում։ Հրաչ Քահանա Մուրադյանը կսպասավորի Բուլղարիայի հայոց թեմում։ Օշին Քահանա Հայրապետյանն Արթիկի, Հետում Քահանա Թարվերդյանը Ռումինիայի և Տեր Հարություն Քահանա Ստեփանյանը Արգենտինայի հայոց թեմերում։ Վիկտորիա Կարապետյան, Եկեղեցական կյանք։ Անի Պահլավունյաց եկեղեցիներ և Անի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցական համալիրը։ Այս երկու պրակները հրատարակվել են վերջերս պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՈԱԿ-ի գիտամեթոդական խորհրդի որոշմամբ։ Աշխատությունները եզակի ձեռնարկներ են, որոնք ներկայացնում են ճարտարապետ Թորոս Թորամանյանի 20-րդ դարասկզբին եկեղեցիների վերաբերյալ կատարած ուսումնասիրությունները։ Գրքերի համահեղինակներից Տիկին Գահանեն պատմում է, որ արխիվային բոլոր նյութերը 1999 թվականին ՊՈԱԿ-ին է նվիրել երջանկահիշատակ Մեսրոպ արքեպիսկոպոս Աշյանը։ Սրբազանը դրանք գնել է Թորամանյանի թոռնուհուց։ Պահլավունյաց եկեղեցիներ պրակում Անիի Սուրբ Առաքելոց եկեղեցու և Գավթի, Սուրբ Փրկիչ և Ապուղամբրենց եկեղեցիների չափագրություններն ու վերակազմություններն են, որ արել է Թորամանյանը։ Եկեղեցիներից յուրաքանչյուրն իր հորինվածքով ու հարդարանքով անփոխարինելի տեղ է զբաղեցնում հայկական ճարտարապետության մեջ, իսկ գծագրական նյութերի մեծ մասը տպագրվում է առաջին անգամ։ Այդ ժամանակից մինչև այսօր հուշարձանները կրել են բավականին մեծ փոփոխություններ բացասական իմաստով, քայքայվել են և բնական և արհեստական միջոցներով, քարեր են հանվել, տարվել և ուրեմն ձյունից նաև անձրևից են քանդվել։ Եվ այդ վիճակում այսօր արժեք են ներկայացնում այն գծագրերը, որոնք որ արված են դարասկզբին։ Անիի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու կից կառուցված սյունասրահի և մատուրի չափագրություններն ու լուսանկարները տեղ են գտել Անիի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցական համալիրը գրքում։ Լուսավորիչ եկեղեցին իր համաչափությունների, բարձրարվեստ հարթականդակների և որմնանկարների շնորհիվ համարվում է Շիրակի ճարտարապետական դպրոցի լավագույն ավանդույթները կրող հուշարձաններից մեկը։ Մինչ այժմ Թորոս Թորամանյանի կատարած չափագրություններից միայն համալիրի հատակագիծն է ներկայացված մասնագիտական գրականության մեջ։
Մյուսները, ճակատները, կտրվածքները, ճարտարապետական այլ մանրամասներ տպագրվում են առաջին անգամ։ Անցած 100 տարվա ընթացքում հուշարձանը կրել է փոփոխություններ, և նախնական վիճակը փաստագրված է միայն Թորամանյանի գծագրերում և լուսանկարներում։ Մեծ սիրով ենք վերաբերվում այդ արխիվային նյութերին, ամեն տարի վերականգնման ենք ուղարկում Ատենադարան վերականգնման լաբորատորիա, որպեսզի դրանք հետագայում պահպանվեն և մնան մեր սերունդների համար։ Մեզ համար շատ կարևոր է հանրահռչակումը այդ նյութերի, որպեսզի ոչ միայն մասնագետները, այլ նաև լայն հասարակությունը ծանոթանա նրա աշխատանքներին։ Նախատեսվում է 3-4 հրատարակություններ, և 2014 թվականը հայտարարվելու է մեր կողմից գիտաժողովի անցկացման սկիզբ Թորամանյանի 150-ամյակի նվիրված, և այս պահին իրականացում են նախապատրաստական աշխատանքներ այդ գիտաժողովը նշելու։ Գրքերը 3 լեզվով են՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն։ Համեմատության համար գրքում զետեղվել են նաև եկեղեցիների այսօրվա վիճակը նկարագրող լուսանկարներ, որոնց հեղինակը Զավեն Սարգսյանն է։ Մերի Հովսեփյան, Մեսրո Պավետիսյան, Եկեղեցական կյանք։Վերջերս բավական հաճախ հայաստանյան տարբեր երաժշտական համույթներ հյուրընկալվում են Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Հատկապես հոգևոր և բանահյուսական երգի սիրահար ճեմարանականները առիթ են ունենում սեփական հարկի տակ ունկնդրելու որակյալ երաժշտություն։ Ճեմարանի հյուրն այս անգամ տաղարան համույթն էր գեղարվեստական ղեկավար Սեդրակ Երկանյանի գլխավորությամբ։ Տաղարանը ճեմարան էր եկել գրեթե ողջ կազմով։ Մենակատարներ Լուսինե Մարկոսյանի, Հասմիկ Ասատրյանի, Հովսեփ Նշանյանի և ճեմարանականներին քաջ հայտնի Պերճ Քարազյանի կատարմամբ հնչեցին «Հով արեք հորովել», «Ես Սարեն Կուգայի», «Պարերք Մուսալերան», «Նազան իմ յարը» ստեղծագործությունները։ Մենք ընտրում ենք այն երգերը, որոնք կոմիտացիան քննությունն անցել են, որովհետև դա ամենավստահելի, ամենամաքուր, բյուրեղացած երգի տեսակն է, որ մենք մեր ռեպերտուարը կազմում ենք այդ երգերով։ Եվ 1-2 հոգևոր երգար վեստի անդաստանից անանուն հեղինակի Տիրամայրը և Գրիգոր Նարեկացու Սալյանիչյաններ։ Հնչեցին նաև գործիքային կատարումներ։ Սանթուրահարուհի Թեհմինե Ջերեջյանը ներկայացրեց «Մախմուր աղջիկը», իսկ դուդուկահար Էմանուել Հովանիսյանի կատարմամբ հնչեց «Կոմիտասի օրորը»։ Իդեպ այս հանդիպումը հնարավոր է դարձել նրա նախաձեռնությամբ և ջանքերով։ Ապագայում պլաններ կան, որ ավելի ամբողջությամբ ժողովրդական նվագարաններով և ժողովրդական երգիչներով, աշուղական արվեստը նաև ծանոթացնենք։ Իհարկե նրանք ծանոթ են, բայց քանի որ անընդհատ ռեժիմի մեջ են և անընդհատ ստեղ սովորում են, ժամանակ չեն ունենում, որպեսզի հաճախակի ներկա լինեն Երևանում տեղի ունեցող համերգներին, փորձում ենք մենք գանք ու օգնենք մեր ճեմարանի ուսանողներին, որպեսզի ավելի մոտիկից ծանոթանան երաժշտության հետ։ Առաջին անգամ է այստեղ ելույթ ունենում, իհարկե մեծ պատիվ է նաև, և շատ կիրթ լսարաններ իրենք ապրում են երաժշտությամբ։ Ճեմարանականները ինքնագիտակցությամբ հասել են այն բանին, որ ուշիմ լինեն յուրաքանչյուր հնչյունին, բառին, ձևին, արտիստիզմին, եթե հոգևոր է ավելի ուրիշ ականջով, որովհետև սենյակներում, դասասենյակներում այդ երգերի մասին լսում են, իրենք էլ փորձում են երգել երգի ժամերին, բայց ուրիշ է, ասենք թե արդեն բեմից հնչեցրածը, այ ես դա կարդացի նրանց դեմքերին։ Համերգն ավարտվեց խմբերկային կատարումով։ Քննական շրջանում երաժշտական այսպիսի ծրագիրը լարվածությունը թոթափելու հիանալի առիթ է։ Տաղարանի անձնակազմը հույս հայտնեց կրկին հանդիպել նոր ծրագրով։ Կարինե Հարությունյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։